Խուզարկություններին այս պահին Մուլտիգրուպ կոնցեռնի գրեթե բոլոր ձեռնարկություններում լայնածավալ խուզարկություններ են իրականացվում, ինչպես նաև խուզարկություններ են իրականացվում այդ ընկերությունների տնօրենների բնակարաններում։ Մեկ տասնյակից ավել ընկերությունների մասին է խոսքը, Արարատ ցեմենտում է խուզարկություն, Երևանի Արարատ կոնյակի օղու գործարանում է, Մուլտի Wellness համալիրում է, Օլիմպավանում է, Մուլտիստոուն ընկերությունում, հյուրանոցային, Մուլտիգրանդ հյուրանոցային համալիրում և բազմաթիվ այլ հիմնարկներում, այս պահին միգուցե ամբողջ ցանկը չհիշեմ։ Այս լայնածավալ գործողությունները վկայում են ընդհանուր առմամբ մեկ բանի մասին, որ բոլոր հնարավոր և անհնարին միջոցներով փորձում են ճնշում գործադրել Գագիկ Ծառուկյանի վրա, որովհետև այսպես այս արագությամբ սպասեցին և համբերեցին Սահմանադրական դատարանի որոշմանը, որից անմիջապես հետո այսօր վաղ առավոտյան 7:16 են սկսել գործողությունները իրականացվել։